դեր որոշ հատվածով ամփոփվել է, բայց ամբողջը որ քրեական գործի շրջանակներից դուրս կլինի, անպայման մենք հավելյալ հաղորդագրությամբ հանդես կգանք։ Դեր որոշ հատվածով ամփոփվել է, բայց ամբողջական եզրակացությունը չկա։ Ինչ է հայտնի այդ ամփոփվածից։ Երբ որ կամփոփվի, ես ինչպես ասացի, կներկայացնեմ։ Տիկի նախարար, վերջին ձեզ տեղական նշանակվեց Լևոն Հակոբյան, որին Արսեն Թորոսյանը հերացրել էր աշխատանքից։ Սա նախկին ու ներկա նախարարների միջև առկա հակասության արդյունքն է, որ նշանակվեց նորից։ Պարոն Հակոբյանը իր դիմումի համաձայն է ազատվել և կարծում եմ այստեղ որևէ խնդիր չկա։ Եվ այո, լինում է, երբ որ մարդ ազատվում է աշխատանքից, հետո որոշ ժամանակ անց նորից նշանակվում է պաշտոնի։ Իսկ ինչն է քաշվի առել իրեն վերադարձնելով աշխատանքից։ Ինչպես գիտեք, վերջին ամիսներին նա իմ խորհրդականն էր և հաշվի առնելով նրա կատարած աշխատանքը այս ընթացքում, գնահատել եմ, որ բավականին իր փորձառությունը, գիտելիքները այս պահին մեզ անհրաժեշտ են։ Դուք դա է եղել, թե Արսեն Թորոսյանին ցավացնելու համար եք արել։ Ընդհանրապես ես առաջնորդվում եմ իմ օրակարգով և առաջնորդվում եմ առողջապահության համակարգի բարելավման, բարեփոխումների օրակարգով։ Իսկ կներեք, ինչով եք պայմանավորում, որ Արսեն Թորոսյանը ձեզ միշտ թիրախավորում է։ Ես նման բան չեմ նկատել։ Չեք հետևում իր հեռարումներին, հայտարարություններին։ Հետևում եմ, գործընկերային են, լինում են քննադատություններ, որը էլի շատ նորմալ է։